Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, ընդհանուր առմամբ պարբերաբար մեր ընդդիմադիր գործընկերները շատ են սիրում խոսել ինքնությունից ու նաև այս խմբակցությունում կան պատգամավորներ, ովքեր սիրում են խոսել կոռուպցիայից։ Ինչպես գիտեք, ես էլ երեկ սկսել էի որոշակի օլիգարխների վերապատրաստման դասընթաց ու խոստացել էի, որ հաջորդ դասընթացը լինելու է մաթեմատիկական բովանդակությամբ առնվազն, ու այսօր փորձենք բացատրել մեր սիրելի ընդդիմադիր գործընկերներին, ավել ճիշտ երեք օլիգարխներին հայտնի, որոնք ինտելեկտով առանձնապես չեն փայլում, հույս ունենալով, որ նրանց խմբակցությունները, գործընկերները նրանց կփոխանցեն նաև այս ամեն ինչի տեսանյութերը։ Ուրեմն մեր ընդդիմադիր գործընկերները մեկ-մեկ մեզ գալի ասում են. «Այ պարգևավճար, պարգևավճար, այ հավելավճար, հավելավճար, այ աշխատավարձ, աշխատավարձ»։ Այսօր կփորձենք խոսել առհասարակ աշխատավարձերի ու երբ որ փորձում են դա նույնականացնել կոռուպցիայի մասը, կոռուպցիայի հետ այդ մասի։ Ուրեմն, սիրելի քաղաքացիներ, 2008 թվականին եղել է այն թվականը, երբ որ Ռոբերտ Քոչարյանի ամսական աշխատավարձը եղել է ամենաբարձրը իր մնացած տարիների համար, աստիճանաբար բարձրացել է ամբողջ պետական համակարգին։ Եվ ահա, 2008 թվականին Ռոբերտ Քոչարյանի աշխատավարձը եղել է 400 000 դրամ։ 400 000 դրամ։ Այդ նույն թվականի դոլարային ինդեքսով, դոլարի փոխարժեքով դա եղել է 1310 դոլար։ Մարդը ամսական որպես նախագահ ստացել է 1310 դոլար։ Հարգելի պարոն Մինասյան, 1310 դոլար։ Եթե փոխարժեքը մի քիչ տատանվում եմ, ինձ կներեք, կարող է ինտերնետը այդքան լավ չհուշեց դա։ Ռոբերտ Քոչարյանի ունեցվածքը, նրա եւ իր ընտանիքի ունեցվածքը գնահատվում է, ուշադրություն, 200 միլիոն դոլար։ Մի հատ էլ սենց իրար հետ պահեմ էլ։ Սա իր ամսական աշխատավարձն է, այս մի ձեռքինս, սա իր ընտանիքի ունեցվածքն է։ Մի հատ ուշադիր նայեք, էլի, խնդրում եմ, այս թվերի տարբերության։ Այս ունեցվածքի մի մասն է, որը հնարավոր է եղել պարզել, միանշանակ, վստահ եմ, ուղղակի կան բաներ, որ հնարավոր չի եղել պարզել, հետագայում վստահ եմ, որ հնարավոր կլինի։ Էս է։ Որպեսզի ճիշտ հասկանաք, այս ունեցվածքին հասնելու համար այս աշխատավարձով Ռոբերտ Քոչարյանը պետք է աշխատեր 12 722 տարի։ 12 722 տարի պետք է աշխատեր, որ այսքան աշխատավարձ ստանար։ Եթե տարով այդքան էլ լավ չեմ բացատրում, կներեք, եկեք թվով, բանով, ամսով բացատրեմ։ 152 671 ամիս, մի հատ թիվը մի հատ էլ էլի ուշադիր, 152 671 ամիս պետք է աշխատեր, որ այս ունեցվածքը ունենար։ Նույնիսկ եկեք ենթադրենք, որ ամեն ամիս սենց մեր պես բան է արել, էլի, սենց այն որ պարգևավճար, պարգևավճար բառը որ ասում եք, ենթադրենք ամեն ամիս կրկնակի պարգևավճար է ստացել, ըհը։ Եթե ամեն ամիս կրկնակի պարգևավճար ստանար, դրա համար իրան պետք կլիներ 75 000 ամիս, որ այ այսքան ունեցվածք ունենար Ռոբերտ Քոչարյանը։ Նայեք այս թիվը։ Կամ խոսում են, ասում են, պատգամավորները ստացել են 600 000 դրամ պարգևավճար։ Կարան մարդիկ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, կարան դա համարեն լավ, կարան համարեն վատ, դա այլ հարց է, բայց էս է։ Այդ թիվը էս տեսք ունի՝ 600 000 դրամ։ Սա պատգամավորի մի ամսվա աշխատավարձն է, մի այսքան է պարգևավճար ա եղել, որպես այդպիսին, ու հա, 600 000 դրամ։ 600 000 դրամ։ Ձեր գործընկեր, շատ հարգելի պարոն Վահե Հակոբյանը, Ազգային ժողովի նախկին պատգամավոր Սյունիքի մարզից, ով սա եղել է իր պետական ապարատում իր ամենաբարձր աշխատավարձը։ Մարդը ինչ որ ժառանգական բան չի, էլի, դքսության ժառանգորդ չի, չգիտեմ, այնտեղ ինչ որ մի բան չէ, սա եղել իր ամենաբարձր աշխատավարձը։ 600 000 դրամ։ Ենթադրենք։ Մարդուց այս պահին եւ իր ընտանիքից պահանջվում է բռնագանձել 20 միլիոն դոլար։ 20 միլիոն դոլար, 20 միլիոն դոլար։ Որպեսզի այս 20 միլիոն դոլարը մարդը այս աշխատավարձով ունենա ամսական, ինքը պետք է աշխատի, նայեք ինչ gold թիվ եմ բերում, 13 333 ամիս, 13 333 ամիս, Որպեսզի իրար ճիշտ հասկանանք, ասենք ենթադրենք էլի, այս պարգևավճարները ստանում է այ տենց բանի պես, էլի, ոնց եք ասում, այս պատգամավորները նրանք պարգևավճար են ստանում։ Ենթադրենք 100% էլ պարգևավճար է ստանում ամեն ամիս։ Պարոն Մինասյան, վստահ եմ դուք մաթեմատիկայից շատ լավ եք։ 13333-ը, եթե բաժանում ենք, կիսենք, այսինքն պետքա, քանի որ թիվը բան է ալնում, ստեղ ստացվելու է 6500 ամսից ավել, մի խոսքով։ 6500 ամսից ավել մարդը պետք է այդ աշխատավարձով բան անի, որպեսզի ճիշտ հասկանաք, պատգամավորի 5 տարվա գործունեության մեջ պատգամավորը ստանում է 60 աշխատավարձ ընդամենը։ 60։ Որտեվ 5 տարին դա 60 ամիս է, սիրելի գործընկերներ, 60 ամիս։ Բայց մարդը ստեղ պետքա 6000 ամիս, 6500 ամիս կրկնակի պրեմիայով բան ստանա, որպեսզի այս ունեցվածքը կուտակի։ Այ հենց դրա համար է, սիրելի քաղաքացիներ, որ երբ որ ասում ենք, որ այս մարդիկ ապուշի տեղ են փորձում դնեն, որ երբ որ այս 20 միլիոնը, երբ որ այս 200 միլիոնը փորձում բերում են նույնականացնել ինչ որ 1000 դոլարանոց պրեմիայի հետ, կամ հավելավճարի հետ, կամ ինչ որ բանի հետ։ Այ հենց սրա մասին է այս խոսակցությունը։ Ու երբ որ խոսում եք ինքնությունից, երբ որ գալիս է ստեղ Աննա Գրիգորյանը կամ Քոչարյանի մյուս պատգամավորը, այն մեկ, այն մեկ ասում է, Արարատը մեր ինքնությունն է, Արարատը չի ձեր ինքնությունը, էս է ձեր ինքնությունը։ Էս է, 200 միլիոն դոլար։ Որ պայն Ռոբերտ Քոչարյանը չունենա 200 միլիոն դոլար, Աննա Գրիգորյանը չի լինելու Ռոբերտ Քոչարյանի կողքին։ Որ պահին, որ պահին Ռոբերտ Քոչարյանից այս բռնագանձումը դատարանի վճռով մտնի ուժի մեջ, սա քաղաքական կանխատեսում է։ Որ պահին այս պահանջը Ռոբերտ Քոչարյանից մտնի ուժի մեջ ու սա բռնագանձվի քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, դա այդ պահից սկսած Աննա Գրիգորյանը չի լինելու Ռոբերտ Քոչարյանի կողքին։ Ու դա առավել քան մեծ փաստ է, առավել քան հստակ փաստ է, էլի։ Բայց այնուամենայնիվ, վերադառնալով թեմային, սիրելի ընկերներ, բոլորիս համար ակնհայտ է, թե ինչ եք դուք փորձում անել, բոլորիս համար խիստ տեսանելի է այն երանգները, որոնք որ դուք եք փորձում անել, ու ես կարծում եմ, որ դուք արդեն ժամանակն է, պարոն Մինասյան, հարգարժան պարոն Մինասյան, որ այդ դրոշները ձեր դիմացից հանեք։ Որովհետև սրանից մոտ 2-3 տարի առաջ դուք այս ամբիոնից, ձեր քաղաքական խմբակցությունը, Ազգային ժողովի խմբակցությունը այս ամբիոնից հայտարարում էր հետևյալը. առանց Լեռնային Ղարաբաղի չկա Հայաստանի Հանրապետություն։ Դուք Լեռնային Ղարաբաղում իշխանությունը զավթեցիք եւ լուծարեցիք Լեռնային Ղարաբաղը, չկա փաստացի ձեր ստորագրությամբ Լեռնային Ղարաբաղ, բայց դուք այսօր եկել եք քարոզարշավի եք մասնակցում, քաղաքացիների հետ հանդիպումներ եք անում, սոցիալական հարցեր եք բարձրացնում, կրթավճարի հարցեր եք բարձրացնում, բա կներեք, հազար ներողություն, այդ ուրացաք, հա։ Ուրացաք այդ դրոշները, որ ձեր առաջ դրած էր։ Մոռացաք, թե այն ժամանակ էիք ուրանում, թե այն ժամանակ էիք ստում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից։ Ես գիտեմ իրականում ինչ է տեղի ունեցել։ Սիրելի քաղաքացիներ, ես ձեզ հիմա իրականությունը պատմում եմ։ Մարդիկ գնացել են, հարցում են արել սոցիոլոգիական ու տեսել են, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 80 եւ ավել տոկոսը ասում են, որ այո, Ղարաբաղյան շարժումը փակված է եւ այն շարունակել չի կարելի։ Ու ելնելով իրանց առաջնորդի Ռոբերտ Քոչարյանի մերկանտիլ բնույթից, տեսել են, որ դրա մեջ քյար չկա փաստացի այդ ամեն ինչը ասելու։ Եկեք հիմա քաղաքացիների աչքին թոզ փչենք, սենց բաներից չխոսանք, Ղարաբաղ, բան, ման, այդ դնենք մի կողմ։ Մեկը միշտ է Ղարաբաղը իրանց համար եղել ընդամենը շահարկման առարկա, երբեք դա իրանց համար չի եղել ինքնության հարց, երբեք չի եղել ազգային ինքնության հարց ու երբեք չի եղել որևէ տեսակի այլ հարց։ Մենակ եղել է քաղաքական շահարկման հարց։ Ու հիմա բան անեն, տենց սոցիալական թեմաներ խոսան, ուրիշ թեմաներ խոսան, այ եթե ստացվի քաղաքացիներին խաբել ու ձայն ստանալ քաղաքացիներից, այ այդ ժամանակ բնականաբար հրահանգավորված պետք է սկսեն այդ պատերազմը, սկսեն փորձեն վերսկսել շարժումը, ու այդ շարժումը վերսկսելու շրջանակներում է հրահրեն պատերազմ ու Հայաստանի Հանրապետությունը տանեն անկախության կորստի։ Բայց այստեղից էլ Քրիստինե Վարդանը, որ ասում էր, ով կուզի իշխանություն լինի այսպիսի պայմաններում, այսպես այնպես, նախ բոլորն էլ կուզեն, որովհետև հաստատված է խաղաղություն։ Երկրորդը, որ ասում եք, ձեր օրոք եղել է 2, 3, 4, 5 պատերազմ, մեր օրոք պատերազմ չի եղել, սիրելի քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ։ Այդ խաղաղ տարիներին, քանի օր եք դուք առավոտը իբր խաղաղ տարիներին վեր կացել են լուրով, որ սահմանին հակառակորդի կրակոցից զինվոր ա զոհվել։ Քանի օր ա եղել այդպիսի, քանի 100 օր ա եղել այդպիսի։ Դա նրա մասին է, որ պատերազմը երբեք էլ դադարած չի եղել։ Պատերազմը դադարել է սրանից 2 եւ ավելի տարի առաջ, ու 2 եւ ավելի տարի է, ինչ մենք սահմանին զոհ չունենք։ Մինչեւ այդ մշտապես եղել է պատերազմ։ Ակտիվ ֆազայով, դանդաղ ֆազայով, միջին ֆազայով, էս մի ֆազայով։ Մշտապես եղել է պատերազմ։ Հիմա խաղաղություն է։ Ու այս մարդիկ ուզում են այդ խաղաղությունը ձեզնից գողանալ։ Թույլ չտաք դա։